Նրա հայտնության օրը պիտի լինի, չէ՞, Տերը պիտի գա։ Մենք ինչպես ենք սպասում այդ հայտնությանը։ Մենք պատրաստ ենք հիմա, որ Քրիստոս հենց այսօր գա, մենք պատրաստ ենք իրեն դիմավորելու։ Ինչու պատրաստ չենք։ Ի՞նչն է պատճառը, որ մենք պատրաստ չենք։ Անհավատ ենք։ Չէ, անհավատ չենք, հավատացյալ ենք։ Արդար ենք։ Չէ։ Սուրբ ենք։ Չէ։ Բա ի՞նչն է պատճառը, որ մենք վախ։ Թող գա Տերը, եթե գա, ամեն բան լավ կլինի, չէ՞, ով չի ուզում սպասված օրը գար։ Բայց մենք պատրաստ չենք ընդունելու։ Ամբողջ բանը սա, որ մենք պատրաստ չենք ընդունելու։ Երբ որ մեկը զանգում է, ասում է, ուզում եմ ձեր տուն գալ, ի՞նչ ենք ասում։ Կարող ես այսին ժամին գալ, որպեսզի դու հասցնես, չէ՞, քո ամբողջ գործը վերջացնես, ճաշերը եփես, տունը մաքրես, այն անկյունների փոշիները, որ մի շաբաթ 10 օր մաքրես, դա էլ մաքրես ամբողջությամբ, որ հյուրդ գա, հանկարծ տեսնես, անկյունում սարդոստայն կա, այստեղ թափթփված բան կա, լվացքը կիսատ այնտեղ դրած է։ Ամեն բան ուզում ես հասցնել, որ Տերը գա, դու ամեն ինչ պատրաստ տեսնել։ Ուրեմն սրանից ենք մենք վախենում, որ մենք պատրաստ չենք։ Պատրաստ չենք այդ հյուրին ընդունելու մեր կյանք։ Բայց Հիսուս ինչ ասում։ Ահա ես կանգնած եմ ձեր դռան առջև եւ թակում եմ այդ դուռը։ Հիսուս ամեն օր է թակում։